Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն Բադասյանը արդեն ներկայացրեց նախագիծը, ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել այն փոփոխությունը, որ առաջինից երկրորդ ընթերցում արվել է, այն է առևտրի սրահներում տեսաձայնագրման պարտադիր պահանջը հանվել է եւ նախագծում չկա։ Սա ասում եմ, որովհետեւ առաջին ընթերցման ժամանակ այս դրույթը բավականին մեծ քննարկումների առարկա է դարձել եւ տնտեսվարողների կողմից բավականին շատ էին անհանգստություններն ու հարցերը, այնպես որ այս փոփոխությունը արդեն կարող է կատարված համարել, կոչման կողմ կվերկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թունյան, մտքերի փոխանակության